ողջույն բոլորին։ Ձեզ հետ Միրզոյան Մարիամն է, ավագ տնօրեն Փապարլիկ ֆիրմայում։ Այսօր ուզում եմ խոսել ցանցային բիզնեսի մասին եւ ուզում եմ խոսել, թե ինչպես կարելի է ինֆորմացիա ստանալ ցանցային բիզնեսի մասին, հատկապես ինչպիսի գրականություն, ասեմ, որ ցանցային բիզնեսում լավագույն գրականությունների շարքի մեջ մտնում է Don Fayle-ի անձեռոցիկի 10 դասերը գիրքը։ Խորհուրդ եմ տալիս բոլոր նրանց, ովքեր հետաքրքրված են ցանցային բիզնեսով, անպայման ուսումնասիրեն այս գիրքը եւ ուզում եմ մի քանի բառով ներկայացնել, թե ինչու հենց անձեռոցիկի 10 դասեր։ Նշեմ, որ ցանցային բիզնեսը սա շփման բիզնես է եւ այս բիզնեսի ամբողջ պրեզենտացիան կարելի է ներկայացնել ընդամենը 10 րոպե շփման ժամանակ։ Եվ նախկինում, երբ չի եղել ինտերնետ համակարգը, չի եղել օնլայն համակարգը, մարդիկ հանդիպումները կազմակերպել են սրճարաններում, ռեստորաններում եւ եղել է գործնական ոճի հանդիպում, հետեւաբար առանց թուղթու գրիչների, բայց գրիչ բոլոր գործնական մարդկանց մոտ է եղել, իսկ սրճարաններում ինչ է լինում, անձեռոցիկ։ Հենց կոչվում է անձեռոցիկի 10 դասեր, քանի որ անձեռոցիկի վրա կարելի է ներկայացնել այն կարևոր կետերը, որոնք պետք են ցանցային բիզնեսում հասկանալու համար։ Եվ հենց այդ նկատառումներից ելնելով ես ուզում եմ մի քանի բառով ձեզ ներկայացնել ցանցային բիզնեսի հիմնական գաղտնիքը։ Անձեռոցիկի վրա ես հիմա ձեզ կներկայացնեմ այն պրեզենտացիան, որը հիմքն է ցանցային բիզնեսի։ Ինչ է նշանակում։ Հիմա ես ձեզ դա ցույց կտամ։ Ինչպես կարելի է ընդամենը մի քանի րոպեում ներկայացնել ցանցային բիզնեսը հենց անձեռոցիկի վրա։ Ինչպես ասում է մեր շատ սիրելի Ռեդի Գենջը, գլորակներ, առանց գլորակների չի կարող լինել ցանցային բիզնես։ Ահա եւ այն գլորակները։ Ահա ցանցային բիզնեսի հիմքը այստեղ դուք եք, այն գլորակը, որի մեջ դուք եք, դու, հա։ Եվ ինչ ենք անում մենք ցանցային բիզնեսում։ Հրավիրում ենք նոր մարդկանց համագործակցության։ Ես, ընդունելով առաջարկը, հրավիրում եմ իմ երկու ծանոթներին համագործակցության։ Եվ սովորեցնում եմ նրանց կրկնել նույնը, հրավիրել իրենց ծանոթներին։ Եվ յուրաքանչյուրը հրավիրում է հաջորդական երկուսին, ու այսպես ամբողջ ցանցը շարունակվում է։ Ահա ստեղծվում է ինչ հսկայական ապրանքաշրջանառություն եւ ստեղծվում է հսկայական գործընկերական հարաբերություններ, գործընկերներ, բիզնես պարտներներ։ Ահա եւ հենց այս մարդկանց օգնելով ու սովորացնելով զարգացնել բիզնես, մենք զարգացնում ենք մեր ցանցը, մենք ստեղծում ենք միջազգային բիզնես։ Այսօր ունենք մեծ հնարավորություն մեր բիզնեսը զարգացնել օնլայն հարթակում։ Անհրաժեշտ են հանդիպումներ, անհրաժեշտ է ունենալ հեռախոս, անհրաժեշտ է ունենալ ֆեյք եւ ինտերնետ ու աշխատել, ստեղծել մեծ եկամուտներ։ Ես այսօր ստացա իմ հերթական եկամուտը, ինչի համար շատ ուրախ եմ։ Ես շնորհակալ այն մարդուն, ով ինձ հրավիրեց այս բիզնես, ով ինձ ներկայացրեց ամեն ինչ, ու այսօր ես զարգացնում իմ բիզնեսը եւ հրավիրում եմ ձեզ իմ թիմ միասին զարգացնելու մեծ բիզնես։ Շնորհակալություն ուշադրության համար, հետևեք իմ էջին եւ ես ձեզ ցույց կտամ ինչպես ցանցային բիզնեսում հարստանալ։